Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Ապրիլի 4-ից մինչև 8-ը առանձին շրջաններում սպասվում է քամու ուժգնացում, ինչպես նաև որոշ շրջաններում սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ։ Շիրակի մարզում գիշերը կլինի 0-ից 4, իսկ ցերեկը կլինի 12-ից 15 աստիճան։ Կոտայքում գիշերը կլինի 0-ից 3, իսկ ցերեկը կլինի 10-ից 14 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը կլինի 0-ից 3, իսկ ցերեկը կլինի 11-ից 15 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 12-ից 17 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի 1-ից 3, իսկ ցերեկը կլինի 16-ից 18 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 0-ից 2, իսկ ցերեկը կլինի 10-ից 13 աստիճան։ Արարատում գիշերը կլինի 7-ից 9, իսկ ցերեկը կլինի 18-ից 21 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 6-ից 8, իսկ ցերեկը կհասնի մինչև 20-ից 22 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 0-ից 2, իսկ ցերեկը կլինի 9-ից 13 աստիճան։ Սյունիքի մարզում գիշերը կլինի 5-ից 10, իսկ ցերեկը կլինի 19-ից 20 աստիճան։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։